Krista Lajn, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Գիտեք, այն, որ իրենք ոչինչ չեն արել, հակառակը ես վստահ եմ եւ բազմից ասել եմ ու էլի ասելու եմ, որ իրենք մեծ դերակատարություն ունեն, որ մեր ռազմաքաղաքական գործիչները այսօր Բաքվի բանտերում են, եւ նաեւ իրենց շնորհիվ է, որ մեր տասնյակներով այլ նաեւ գերիներ գտնվում են դեռևս Բաքվում, դա զուտ իրենց պատասխանատվության ներքո եւ իրենց շնորհիվ է, որ այդպես է։ Բայց ես ուզում եմ այստեղ անդրադառնալ մի այլ հարցի, երբ իրենք խոսում են փոխզիջումների կամ խոսում են գործընկերային հարաբերությունների մասին, սա կարևոր փաստ է, պետք է արձանագրել, որ այն, որ իրենք որևէ կերպ, որևէ անգամ, հա, իրենց այդ կեղծ չակերտավոր խաղաղության օրակարգով գնալու ճանապարհին, երբ Բաքուն պահանջներ է տնում, օրինակ, հա, մինչև դուք ձեր սահմանադրությունը չփոխեք, մենք չենք կնքի ձեր հետ պայմանագիր, կարող էին ուղակի, հա, գոնե ձևի համար իրենք էլ էստեղից ասել, որ մինչև մեր բոլոր գերիներին մեզ չվերադարձնեք, մենք ձեր հետ չենք գնա եւ չենք կնքի այդ չարաբաստիկ խաղաղության պայմանագիրը։ Բայց մենք տեսնում ենք, որ չկա ընդհանրապես նման նպատակ, չկա, այսինքն Բաքուն ասելու է, իրենք անելու են, եւ էստեղ նման իշխանությունները, որոնք իրենց մեծ ներդրումը ունեն, որպիսի 8 գործիչները ռազմաքաղաքական գտնվեն բանտում, Բաքվի բանտերում եւ դատվեն։ Միանշանակ չունի, իհարկե։ Իհարկե չունի, եւ ցավոք սրտի այսօր մենք ոչ միայն 8 մեր ռազմաքաղաքական գերիներից, այլ նաեւ մնացած մեր տասնյակներով այնտեղ գտնվող մեր հայրենակիցներից տեղեկություն չունենք, եւ ցավալի է, բայց փաստ, որ տեղեկություն ստանում ենք միայն ադրբեջանական լրատվամիջոցներից, որտեղ իհարկե իրենք փորձում են այդ ամենը ավելի գեղեցիկ, հա, իրենց համար ներկայացնել, որտեղ որևէ խոշտանգում չկա, որևէ բռնություն չկա, եւ այդ մարդիկ իբրև թե նորմալ պայմաններում են, բայց մենք լսում ենք նաև ժամանակ առ ժամանակ Կարմիր խաչից եկող տեղեկությունները, եւ լսում ենք նաև Փառք Աստծո, գոնե Ռուբեն Վարդանյանի, մեր նախկին, հա, պետնախարարի, այո, փաստաբանական խումբը կարողանում է այդ առումով ինֆորմացիա հայթայթել եւ այնուհետեւ բարձրաձայնել, հասկանալի է դառնում, որ այո, այնտեղ իրենք կտանքների են ենթարկվում, այնտեղ իրենք բռնության են ենթարկվում, անմարդկային պայմաններում են գտնվում, եւ դեռևս անհայտ է եւ անհասկանալի է, ինչ կարող է իրենց հետ տեղի ունենալ ընդհանրապես, եւ միակ փարատող բանը, որ ժամանակ առ ժամանակ ութ է իրենց ընտանիքի անդամների հետ կապվում են, բայց դրանք ստանդարտ նախադասություններ են, 2-3 նախադասություն, հասկանալի է իրենց կողքին այդտեղ մարդ կա, որտեղ դու ուղղակի հասկանում ես, որ իրենք ողջ են, ոչ ավել, ոչ պակաս դրանից ավել, դու որևէ բան հասկանալ չես կարող, նաև իրենք փորձում են այնտեղից իրենց պահել այդպես պինդ, հա, ձիկ, առույգ չկոտրված, որպեսզի այստեղ հասկանալի իրենց հարազատները եւս կարողանան ամուր մնալ։ Ինչ վերաբերում է, այո, նաև այդ մեր շրջափակման ժամանակ այնտեղ գերի վերցրած մեր հայրենակիցներին, կամ ինչու՞ չէ, դուք լսել եք, արդյոք լսել եք սեպտեմբերի 19-ին, 20-ին, դրանից հետո մեր բազմաթիվ քաղաքացիների մասին Արցախի Հանրապետության, որոնք հայտնվել են գերության մեջ, չենք լսել, շատ-շատերս չենք լսում, որովհետև այդ մասին չեն էլ խոսում, բայց գերիների շարքը ավելացել է եւ ոչ պակաս էլ 23 թվականի սեպտեմբերի 19-ից հետո, եւ այս իշխանությունները որևէ տեղ ոչ պաշտոնական, ոչ որևէ հարթակում մենք չենք լսել, որ իրենք ընդհանրապես խոսեն մեր գերիների մասին, խոսեն ընդհանրապես Արցախի, այ տեսեք, իրենք որ խոսեն գերիների մասին, պիտի կապ ունենա, չէ՞, Արցախի հետ, Արցախի մասին իրենք խոսել որևէ ձևաչափով չեն ուզում, այս պատմամշակութային եւ ընդհանրապես հայկական հետքը վերանում է, նույնիսկ, չգիտեմ, Արցախը ատողները երևի կխոսեին հայկական հետքի մասին, եթե իրենց մեջ հայից ինչ-որ մի բան մնացած կլիներ,
հայկական մշակույթի, հա, այդ անգին մշակույթի ու այդ ժառանգության մասին, բայց այսօր որևէ լսել ենք կրթության նախարարությունից ինչ որ հանձնախումբ կամ թեկուզ, հա, նույն այդ այսպես կոչված նախարարը կամ որևէ պաշտոնյա ընդհանրապես խոսա մեր հայկական այդ ժառանգության մասին Արցախում գտնվող, որ այսօր ամենայն արագությամբ ոչնչացվում է։ Սա իրենց կերպարն է, ուղղակի ոչնչացնել են ամենը, ինչը որ կապ ունի Արցախի հետ ու հայկականության։ Այո։ Սա ևս բնական է Ադրբեջանի պահանջներից է, որովհետև իհարկե Ադրբեջան առանձնապես դրանից չէր անհանգստանում, բայց այսպես մի թեթև անհանգստություն կար, որտեղ մենք բազմից, հա, հիշում եք Հագայի դատարանի որոշումը, երբ բոլորը ցնծում էին, բոլորը ոգևորված էին, նույնիսկ այստեղ իշխանություններն էին խոսում այդ մեծ ձեռքբերման ու հաղթանակի մասին, երբ որ մենք Արցախից այն ժամանակ ասում էինք, դա լավ չէր ընկալվում, որ այո, շնորհակալ ենք նման որոշումների համար, շնորհակալ ենք ցանկացած բարձրաձայնելու միջազգային հանրության կողմից ռեակցիայի համար, բայց հասկանալի էր, որ նման որոշումները, դա կլինի Հագայի դատարանի որոշումը կամ միջազգային հարթակում, այ վերջերս էլ Ֆրանսիայի նախագահը խոսեց էլ արցախցիների իրավունքների մասին, Իրանի դեսպանը խոսեց, դրանք խոսքեր են, որը իհարկե կարող է միս ու արյուն ստանալ, դրանք նույնիսկ ակնարկներ չեն, դրանք ակնարկից ավելին է, որ այո, այդ չնայած այդ երկրի քաղաքականությունը չի կարող տարբերվել Եվրոպայի կամ միջազգային արևմուտքի քաղաքականությունից կամ իր երկրի շահերը սպասարկելուց զատ այլ բան ինքը չի կարողանել, բայց սա ակնարկ է, որ Հայաստանում ունենալով համապատասխան իշխանություններ, որը քո ազգի շահը կսպասարկի, իրենք պատրաստ են քո հետ գնալ այդ ուղությամբ, բայց քանի որ ունենք նման իշխանություններ, բնականաբար չեն գնալու այդ ուղությամբ, այլ իրենք դեռևս սպասելու են, այ դրա ձևավորմանը։ Ես հարցը կներեք, ոնց որ շեղվեցի։ Հա, եւ միջազգային նաեւ, այո, հրաժարումը, դա ես վստահ եմ, որ էլի իրենց երկուսի միջև է այդ պայմանավորվածությունը, որովհետև այո, ամեն անգամ նման միջազգային հարթակներից եկող որևէ ազդակին Ադրբեջանը կամ, հա, Ալիևը այսպես ցինիկ իր պահվածքի, իր կերպարի մեջ համապատասխան լկտի պատասխան էր տալիս, վիրավորելով այդ երկրներին, կամ ուղղակի տարբեր արտաքին գործերի նախարար կամ մյուսի միջոցով ամստահություն կամ ինչ-որ մի նոտա էին հղում այդ երկրի դեսպանին։ Սա ա եղել մաքսիմում, իսկ Հայաստանին դրվել է պահանջ, որպեսզի այդ փոքրիկ անհանգստությունները ևս վերացվեն, իսկ դա բնական է, զրկում է նաև այդ մի փոքրիկ հարթակից, որպեսզի դու կարողանաս ինչ-որ հարց տակ պահել։